Բարի երեկո, սիրելի հյուրեր. Բարի երեկո, սիրելի հեռուստատեսատես, կենտրոն հեռուստանկերության եթերում դիպված բաց տեքստով հաղորդումն է։ Ուզում եմ բոլորին մաղթել բարի երեկո, առավոտ լուսավորեք ակնարդարի սպասումով։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ դուք այսօր գտնվում եք դիպվածի տաղավարում, իսկ թե ովքեր են դիպվածի տաղավարում, ես այդ մասին կտեղեկացնեմ մեր հեռուստադիտողներին մեր հաղորդման ընթացքում։ Ես ձեզ ջերմորեն ողջունում եմ։ Եվ այսպես եթերում դիպված բաց տեքստով հաղորդումն է։ Այսօրվա հաղորդման ասույթն է. Այսքան վշտերն ինչպես տանեմ փոքրիկ մեջքիս շալակած, մեկը չկա բեռն իմ կիսի, հույսի լեզվով ինձ ուղված, բայց ոչ, ինչ կյանք առանց ցավի, թող ցավ իջնի կրծքիս հար, միայն երբեք շիրիմ չիջնեմ երազներով անկատար, Դավիթ Հովսեփյան։ Իսկ հիմա ծանոթանանք մեր հաղորդման հերոսի դիպվածին։ Մանկության տարիներին նախոհե մի մանչուկ էր, միշտ կոկիկ հագնված։ Սիրում էր բակային խաղերը, բայց նախընտրում էր մնալ տանը, առանձնանալ ու իր գործերով զբաղվել։ Բնավորությամբ ըմբոստ էր, բայց երբեք կռիվների մեջ չէր ընկնում։ Զուսպ ու համեստ էր, սակայն առիթը բաց չէր թողնում կատակելու և զվարճալի իրավիճակներ ստեղծելու։ Մեծ վարպետությամբ դասատուների տնազն էր անում ու նրանց բարի հումորային մականուններ կպցնում, որի պատճառով անգամ ծնող էին կանչում։ Մի անգամ կազմակերպվում է փախուստ դասերից ծիծեռնակաբերդ գնալու նպատակով ու այդ ձեռնարկումից ոգևորված փախուստի պահին նա մոռանում է վեցնել պայուսակը։ Երբ ետ է գալիս այն վեցնելու, նրա ճանապարհը կտրում է ուսուցչուհին և արգելում դուրս գալ դպրոցից։ Միջոցառումը ձախողվում է։ Դասընկերները թարսվում են նրա հետ և անգամ դավաճան մականունը կպցնում։ Ինչ իմանային, որ այդ դավաճանը դեռ շատ անգամներ պիտի փախչեր դասերից։ Եկել էին դժվարին և միաժամանակ երանելի ժամանակներ։ Մի օր տանդուրը թակեցին, մի ոստիկան էր, ասաց, որ հաջորդ օրն առավոտյան նա ու հայրը անպայման ներկայանան կաղմաս։ Առավոտյան նրան գնացին և վերադարձան մի քանի ժամից։ Ու երբ նա հագուստներն էր փոխում, մեջքի վրա հարվածների հետքեր նկատվեցին։ Թողել եմ մեր հաղորդման հերոսը և ինչ տեղի ունեցավ այս միջադեպից հետո, այս կապակցությամբ ես տաղավար եմ հրավերում տիկին Ստելային։ Տիկին Ստելա, բարև ձեզ, ես ողջունում եմ դիպվածի տաղավարում և ես ուզում եմ, որ դուք ձեր ուժերը հավաքեք, որովհետև դժվարին խոսակցություն ենք ունենալու և անդրադառնալու ենք այլ հարցերին ևս։ Ինչու նրան հրավիրեցին կաղմաս, ինչպես գրված էր տեքստում, և հետո ինչ տեղի ունեցավ։ Սեպտեմբերի 2-ին 1988 թվականին Դավիթս ելույթ է ունենում Թատերական հրապարակում, ամսի 4-ի օրը ուշ երեկոյան մեր տուն այցելեց մի միլիցիա, որը աշխատում էր Շահումյանի միլբաժնում։ Դավիթին ասելով, որ անպայման վաղը մենք գալու ենք քեզ տանենք, կաղմաս ենք տանելու, ինչ-որ հարց կա պարզելու համար։ Իհարկե ծնողներս հարցրեցինք, ինչ է պատահել, ինչ, բա ոչ մի բան էլ չկա հենց այնպես, ուզում ենք իրեն տանենք մի հարցի համար։
Ինքը որ գնաց Դավիթին հարցրեց. Դավիթ ջան, ի՞նչ է պատահել, կարող է մի որևէ արտարոշ բան եղել, ես մայրս չգիտեմ, թեպետ երբեք ես չեմ սպասել, որ իմ որդու կողմից որևէ մի արտարոշ բան լինի, որ ինչ որ հասնի միլիցիանին. Համենայն դեպս, մյուս օրը եկան և Դավիթին տարան իր հայրիկի հետ միասին. Դավիթը հարցնում էր, որ իմ մեղքը ինչումն է, որ ինձ այստեղ եք հրավիրել, դատավորը պատասխանում է, որ ապօրինի է եղել այդ օրվա միտինգը, դու մասնակցել ես։ Ուրեմն վերադառնում է տուն, մեջքը բացում է, նախան տրամադիր, աչքերը լացակումածի նման է լինում, մամա ինձ իղբել են, բացում ենք մեջքը, նայում ենք, տեսնում կարմրած հետքեր կան այդտեղ, որոշում եմ, որ գնամ դիմեմ, որպեսզի պարզեմ, թե ինչի համար, բայց խորհրդակցություն ուզում եմ որևէ մեկի մոտ, գնում եմ Լուսահոգի Հայրիկ Մուրադյանի մոտը, որը Հայրիկը Դավիթին շատ-շատ էր սիրում, և ինձ խորհուրդ է տալիս, որ տիկին Ստելա, հեռու մնա այդպիսի բաներից, մեկա դու ոչինչ չես կարողանալու, որ պարզես կամ ինչ անես, քո երեխային հենց անմիջապես ճանապարհին մի կողմին կխփեն, դու դրա չես էլ իմանալ, թե ով ինչ ինչ, համբերի ամեն ինչը, ու այդպես էլ լռել եմ, ուղիղ երկու ամիս հետո երեխայի ոտքերը ուռեց, տարանք հիվանդանոց։ Ինչ դիագնոզ էր։ Պոչկանների մասին էր խոսքը։ Երիկամներն էին։ Երիկամներ, այո, ներողություն։ Հիվանդացել։ Այո, այո։ 7 ամիս հիվանդանոցը պարկած էր, վերջի 2 ամիսը արդեն գնում էինք տուն, գալիս էինք դիալիզի հիվանդեր ինքը, տանում էինք բերում։ Իսկ այդ ծեծը կարող էր երիկամների վնասել այնպես, որ… Դե իհարկե, որ վնասվել է, որ խփած տեղերը, երիկամները վնասվելա, դրա համար էլ իմ երեխան այդպես ընկավ հիվանդանոց։ Շատ ցավում ենք, տեկին Ստելա, այնինչ որ տեղի ունեցել, այնուամենայնիվ ինչպիսին է լինել ձեր որդին, դուք որդեկորուս մայր եք և 18 տարեկան հասակում կոչվել որդուն, համաձայնեք, դա մեծ ցավ է ամբողջ կյանքի համար, մոր համար հատկապես, իսկ թե ինչ որդի է կորցրել տեկին Ստելան, այդ մասին խոսք գնա մեր հաղորդման ընթացքում։ Նախ ես ուզում եմ ասել հետևյալը, երբ ինձ զանգահարեցին և առաջարկեցին հաղորդում Դավիթի մասին, ասացին, որ Դավիթ Հովսեփյանը վաղամերիկ բանաստեղծ է։ Ճիշտ ասած, ես մի փոքր ինձ վատ զգացի, որ Դավիթ Հովսեփյան անուն ազգանով վաղամերիկ բանաստեղծ չեմ ճանաչում։ Ահա, լույս է տեսել Դավիթ Հովսեփյանի բանաստեղծությունների ժողովածում, խորագրված, եթե արցունքը խոսել գիտենար, լույս է տեսել մի գիրք 18 գարուն խորագրով Դավիթ Հովսեփյան, այս գրքում ընդգրկված են թե բանաստեղծությունները, թե նրա ելույթները, թե նամակները և թե կարծիքները նրա մասին։ Տեկին Ստելա, ես վերջում կարդացի մի հուզիչ նամակ, 1997 թվականին Հռոմից, դեկտեմբերի 29-ին այսպիսի նամակ է գրում դիտալացին, որը հովանավորել այս գրքի հրատարակումը, տիկին Ստելա Առաքելյանին. Թանկագին բարեկամ, ես և կինս զգացված ենք ձեր վկայությունից, որը մեկ անգամ ևս հիշեցնում է հայ ժողովրդի տառապանքի և քաջության մասին, մի ժողովրդի, որի հետ կապված ենք սիրո և համերաշխության բազմաթիվ թելերով։ Իմ առաջին շփումը Հայաստանի հետ երկրաշարժի ողբերգությունից անմիջապես հետո օգնեց ճանաչելու և սիրելու ձեր ժողովրդին, գնահատելու ձեր բանաստեղծներին։ Մեզ միավորում է խոր և անջնջելի ցավը, սակայն հուսով եմ, որ քրիստոնեական ընդհանուր հույսը սփոփանք կլինի մեր վշտին։ Սիրով, Մարիո Կոսու։ Տեկին Ստելա, ինչ ընդհանուր վիշտ էր ձեզ միավորում, ինչ վշտի մասն էր խոսում։ Վիշտ եմ նաև, որ իր որդին 20-ամյա պատանին էլի ավտոպտարիայի ընդարկվել և այդպես… Բանաստեղծ։ Բանաստեղծ և նկարիչ։ Այս իտալացին, որ եղել է Հայաստանում, օգնել է մեր ժողովրդին երկրաշարժի ծանր տարիներին, քանի որ ինքն էլ է կորցրել իր բանաստեղծ արվեստագետ որդուն, այդ իսկ պատճառով ընդհանուր ցավ է տեսել, զգացել և հովանավորել է Դավիթ Հովսեփյանի 18 գարուն գրքի հրատարակումը։
Տիկին Ստելա, ես ուղղակի շատ ցավ զգացի ծանոթանալով ձեր որդու պատմությանը, արդեն անցել է շուտ 25 տարի, և Տիկին Ստելան չի դադարում դռներ թակելուց, մարդկանց պատմելուց, ահա այս ձևով Տիկին Ստելան փորձում է ամոքել իր վիշտը, և ինչու ոչ, և ավերժացնել իր արժանի զավակի հիշատակը։ Կարդացել եմ բոլոր բանաստեղծությունները։ Ես հիմա ուզում եմ անդրադառնալ մեկ բանաստեղծության, որը վերնագրված է «Մայրիկիս միակ պաշտպանիս»։ Գրել է 15 տարեկան հասակում։ Տեսեք, դեռ 15 տարեկանում նա մայրիկի մեջ տեսել է իր միակ պաշտպանին։ Հավերժության ճամփորդ դառնալուց հետո, շուրջ 25 տարի, թույլ տվեք ասել, երևի միակ պաշտպանն էլ մնացել է մայրիկը։ Եվ ահա թե ինչ է նա գրում. Հայաստանս բյուրլեր ունի, բայց մասիսը ուրիշ է. Ամեն ծաղիկ իր բույրն ունի, բայց վարդինը ուրիշ է. Չկա մի մարդ առանց սիրո, գոնե մեկին կսիրի, սեր իմ, որքան էլ ինձ սիրես, մորս սերը ուրիշ է. Իսկ հիմա բարեկամներ, ես տաղավար եմ ուզում հրավիրել Դավիթ Հովսեփյանի հարևաններին, ընկերներին, գործընկերներին, և նրանք կպատմեն Դավիթի կյանքի և գործնեության կարևորագույն դրվագների մասին։ Ես նրանց սիրով հրավիրում եմ տաղավար։ Բարեկամներ, ասելիքներ այնքան շատ են, որ ես մտածում եմ ինչպես կարգավորեմ այս խնդիրը, որից սկսեմ, որով վերջացնեմ, ես փորձեցի փոքրինչ հետևել ժամանակագրությանը։ Դավիթ Հովսեփյանը իր բնակարանի սենյակներից մեկը դարձրել է Հովհաննես Շիրազի ցուցասրահ։ Այդ մասին ով կարող է խոսել, ներկայացեք, խնդրում եմ։ Գայանե Մկրտչյան, Շիրազի մահվանից հետո Դավիթը ահավոր ցավ էր ապրում, որ շիրմաքար չկար։ Շինարարներին մանրամասների մեջ չմտնելով ասեմ, որ դիմում է շինարարներին, բերել է տալիս մարմարի մի կտոր, գրել է տալիս քարի վրա հիշատակ Դավիթից, և այդպես Շիրազի գերեզմանը անվանակոչում է, այսպես ասած, որից հետո ամեն անգամ այցելում էր Շիրազի գերեզմանին։ Դավիթը փաստորեն խնամում է Շիրազի գերեզմանը։ Իր անունից տապանակ։ Առաջին խնամքը ոչ թե պետությունն է անում, այլ Դավիթն է նախաձեռնում Հովհաննես Շիրազի գերեզմանի խնամքը։ Այո։ Տասնչորսամյա Դավիթը որոշում է իր բնակարանի մեկ սենյակը ամբողջովին նվիրել Հովհաննես Շիրազին, ամենատարբեր տեղերից, անատաղբեր անձանցից հայթայթել, ձեռագրել, լուսանկարներ գրքել, մի խոսքով այն ինչ որ նա կարողացել է, և իր բնականի սենյակներից մեկը դարձրել է Հովհաննես Շիրազի ցուցասրահ։ Դիտենք այդ տեսանկյունը։ Անգամ գերեզմանից հող է բերել։ Ախ, մեկ անգամ քեզ տեսնեի, նոր գնայիր իմ Շիրազ։ Առանց Վանի ու Սիփանի ուր գնացիր իմ Շիրազ։ Հսկացով էր հայոց վիշտը, մի նոր վիշտ էլ դու տվիր,
Ախ, մասիսը դեռ տունը չէ, ուր ես գնում, Սուրբ Շիրազ։ Սուրբ Շիրազը վշտով գնաց, ոնց չեք լալիս հայոց լեռներ, մի բուր հողի վեհ մասիսներ, ոնց չեք ողբում հայոց լեռներ։ Ախ, Շիրազից հետո էլ ով պիտի երկի վիշտը հայոց, ինչ եք ապշած նայում վրաս, մռնչացեք հայոց լեռներ։ Այս տեսանյութում հնչեց Դավիթ Հովսեփյանի բանաստեղծությունը նվիրված Հովհաննես Շիրազին։ Դավիթը հիմնում է մի ընկերություն, Զորավար Անդրանիկ ընկերություն։ Ներկայացեք, խնդրում եմ։ Աղավնի Սահակյան, Զորավար Անդրանիկ ընկերության անդամ։ Նախ ասեմ, որ Դավիթին մինչև Զորավար Անդրանիկ ընկերություն ստեղծելը շատ հաճախ էինք տեսնում Պանթեոնում Շիրազի շիրմաքարի մոտ, նույնիսկ ոմանք կարծում էին, որ Շիրազի տղան է, որովհետև միշտ արտասանում էր և այնքան նման, երբեմն նաև նմանակում էր Շիրազին, շատ լավ։ Իսկ դուք ինչպես հանդիպեցիք, ձեր առաջին հանդիպումը հրապարակում է եղել։ Հա, որպես այդպես նստածությունների ժամանակ։ Նստածությունանակ հանդիպել եք։ Հետո այցելել եք Պանթեոն, Շիրազի, Կոմիտասի խոսքով։ Հա, Պանթեոնը դրանից առաջ էլ այդ ժամանակ։ Եվ հետո մի հարց եմ ուզում տալ, ներողություն եմ խնդրում հարցիս համար։ Դավիթ այդ ժամանակ 16 կամ 15 տարեկան էր երևի։ Դու կներեք, դուք քանի տարեկան եք։ Ես այդ ժամանակ երևի արդեն մոտենում էի 40-ին։ Դուք պատկերացնում եք 16-ամյա Դավիթին հաջողվում է այդ տարիքի մարդկանց վարակել իր գաղափարներով, իր հայնասիրությամբ դրսևորել նման վարքագիծ, ունենալ նման ինտելեկտ, կարողանալ համոզել 10-20 տարի իրենց մեծ մարդկանց ներգրավել ինչ-որ գործնեության մեջ, սա առնվազն հրաշամանուկի գործնեություն։ Այո, եւ պարզապես նա հրաշամանուկ է։ Այդպես համոզելը գուցե այդքան էլ տեղին չէ, ինքը վարակիչ էր, դու չէիր կարող անտարբեր անցնել, տեսնելով նրա պարը, նրա երկը, նրա խոսքը, նրա շարժուձևը, անգամ հայացքը, գիտեք, մարդուն, ասում եմ, մարդու խելքը, մակարդակը երևում է ոչ միայն հարցերին պատասխանելուց, այլ նաև հարցեր տալուց, ինքը այնպես էր զրույց կառուցում մարդու հետ, որ չէիր կարող անտարբեր անցնել։ Եվ այդ ընկերությունը հրատարակում է իր ամսագիրը, որ կոչվում է Հայորդիք, խմբագրական կազմում, ուրեմն Դավիթ Հովսեփյան գլխավոր խմբագիր, խմբագրական կազմից այսօր Գայանե Մկրտչյանն է ներկա և ներկա է Աղավնի Սահակյանը, նկարիչը մեր Ստեփանյան նստած դահլիճում։ Դավիթը իրենց շենքի բակում կազմակերպում է մի աննախադեպ միջոցառում նվիրված Անդրանիկի հիշատակին, և հենց այդ օրը իր բնակարանի հաջորդ սենյակն էլ դարձնում է Անդրանիկին նվիրված ցուցասրահ։ Մեր տաղավարում է հարևանուհին Հայաստան եղեզրը։ 1985 թվին Դավիթը 15 տարեկան էր։ Դավիթը թոնրի
մտադրություն ուներ, որ մեր բակում պետք է թոնիր տեղադրեր, մինչև 60-ամյակը Զորավար Անդրանիկի կազմակերպելը, ինքը կարողացավ կազմակերպել իր ընկերների մոր հետ միասին Ջուվա գյուղից, ինքը կարողացավ գիշերեն անձրևներին բերել այդ թոնիրը բակի բոլոր բնակիչներով մի մարդու նման տեղադրեցին, վառեցին։ Դուք չեք պատկերացնի նա ինչքան դժվարությամբ օրգանը չէր թողնում, ոչ մեկը չէր ուզում, որ ինքը այդ միջոցառումը կատարեր, երբ որ Անդրանիկ Զորավար Անդրանիկին էր նվիրված, բայց ինքը կարողացավ դա կատարել և շատ, շատ լավ ստացվեց։ Թոնիրը վառվում էր, 3 մեշոք հաց է թխվել, բոլորը բնակիչները կարող են պատմել, որովհետև իրան շատ շատ էին սիրում և իրենց ընտանիքը։ Հոց բազմություն էր հավաքվել, մեծ ու փոքր։ Իսկ ովքեր էին ներկա, կարող եք հիշել։ Ներկա էր Գուսան Համազասպը, որը արտասանեց, Վերա Հակոբյանը արտասանեց Սևակի գարունը ձունե բերել։ Էլ Վարա Գարակելյանը, ահա Արաքելյանը, Վարդգես Պետրոսյանը, Սերո Խանզադյանը, Սերո Խանզադյանը, բոլորը արտասանեցին։ Տեսեք ովքեր են ներկա գտնվել։ Եվ բոլորը մեր ամենափոքրը Դավիթն է։ Եվ Գուսան Համազասպը այդ իր տողերի մեջ ասեց, դարը մի հատ է տալիս նման երիտասարդ, նման պատանի։ Իսկ Վերա Հակոբյանն իր արտասանելուց հետո Սևակի բանաստեղծությունը, որ արտասանեց, վերևից ոնց էր կազմակերպել, այդ վարդի թերթիկները հավաքել էր, շաղ տվեց, ամբողջ այդ բեմահարթակը վարդի թերթիկներով էր ծածկված։ Վերա Հակոբյանը շուռ եկավ, տիկին Ստելա, ձեր պատանի, ես շատ բեմերում եմ ելույթ ունեցել, արտասանել, բայց այսպիսի երեկ դարաշյան կանել։ Բեմ ասելով նկատի ունեք ձեր շենքի բակը։ Այո, այո, բեմը շենքի բակն է։ Շենքի բակում, շենքի բակում։ Այդ հացը, որ թխվում է, ամբողջ հոտը տարածվել էր այդ Բանգլադեշի լրիվ տարածվում։ Շնորհակալություն։ Դավիթը 15 տարեկան հասակում Բաքում կազմակերպում է միջոցառում նվիրված Զորավար Անդրանիկին, իր բնակարանի սենյակներից մեկում ստեղծում է, հիմնում է Զորավար Անդրանիկին նվիրված ցուցասրահ և կանչում է մեր մեծանուն հայ մտավորականներին։ Պաստորեն նա հայացնում էր իր բակը, նա հայացնում էր իր հարևաններին, կներեք այս բառիս համար, այսօր հայացման կարիք ունենք բոլորս։ Thank you.
Ինչն է հետաքրքիր, Դավիթը 15-ամյա, 16-ամյա այդ պատանին անգամ գիտականորեն է պատրաստվել այս ցուցասրահին, այս կապակցությամբ ես խոսքը սիրով տրամադրում եմ պատմաբան Արմեն Կարապետյանին։ թվականին նա դիմել է Հայաստանի կենտրոնական պետական արխիվի տնօրեն ընկեր Էվոյանին եւ ուրեմն օգնություն է հայցում արխիվի տնօրենից, որպիսի կարողանան ներկայացնել հայ հայդուկային շարժման ճշմարիտ պատմությունը, կարողանան ներկայացնել Զորավար Անդրանիկի ուրեմն ճշմարիտ պատմությունը։ Կարծում եմ, որ եթե այսօր Դավիթի նման տղաներ, պատանիներ, երիտասարդներ լինեն մեր ժողովրդի մեջ, հաստատ մեր ժողովուրդը այսպիսի վիճակում չի լինի։ Շնորհակալություն։ Հարգելի բարեկամներ, սիրելի ներկաներ, հարգարժան պարոն Հարությունյան, ես իմ շնորհակալությունն եմ հայտնում կենտրոն հեռուստատեսության դիպաս ծրագրին, հայնասիրության դիֆիցիտի պակասի մեր օրերում կազմակերպել նման տիպի հաղորդում նվիրված այդ օրերին մեզ համար հայրենասիրության մերան հանդիսացող մեր սիրելի Դավիթին։ Դավիթ ֆենոմենին ես ճանաչել եմ 1959 թվականին, երբ որ Տիկին Ստելան եկավ Երևան քաղաքի ամանակոչությունների հանձնաժողով, այդ հանձնաժողովը գործում էր 1950 թվականից, և ամբողջ քաղաքը իր ամբողջ փողոցներով, դպրոցներով եւ այլն, այդ բոլորը մենք հայացրեցինք, հայերենացրեցինք։ Եվ ահա Տիկին Ստելայի առաջարկը նորություն չէր այդ օրերին, որովհետեւ մեր զոհերը բազում էին, բոլորին անհրաժեշտ էր մեծարել որպես ավանդույթ, որպես դաս ու դպրոց ապակա սերնդի համար։ Ինչ խոսք 18-ամյա պատանու անունով դպրոց կոչելը այդքան հեշտ չէր։ Հանձնաժողովի նախագահ Գևորգ Վարդանյանը մի քանի հոգու առանձնացրեց գնալ ծանոթանալ, տեսնել, թե արդյոք այդ արժեքը այդպես կա, ինչպես որ նկարագրված է, դա բնական բան էր։ Երբ ես ոտ դրեցի Տիկին Ստելայի տուն, ուղղակի զարմացած մնացի։ Ամբողջ հայ ժողովրդի պատմության ընթացքին քիչ թե շատ ծանոթ լինելով, ես տեսա, որ այս պատանին պարզապես երևույթ է հայ իրականության մեջ, որովհետև այդքան մեծ թվով, այդքան բազա ունենալ, թանգարանային բազա եւ այդքան մանուկ հասակում, մեր իրականության մեջ այդպիսի բան չի եղել, անկեղծ ասած։ Երբ որ մենք այցելեցինք թանգարան եւ ետ վերադառնալուց զեկուցեցինք հանձնաժողովի անդամներին, թե ինչ տեսանք եւ ով էր Դավիթը, բոլորը միաձայն համաձայնվեցին դպրոցը Դավիթի անունով կոչելու։ Կարծում եմ արժանի անվանակոչություն եղել, որտեղ Անդրանիկի անունով ընդեր կարող են։ Դավիթի օրինակը պետք է մցվի անպայման դպրոցական դասագրքեր, որովհետև հայրենասիրությունը այսօր մենք որքան շատ խոսում ենք, այնքան զգում ենք, որ նրա շնչառությունը կտրվում է, արտագաղթի օրինակը պարս է։ Ես ուզում եմ, Տիկին Ստելա, դուք համոզված լինեք, որ ձեր որդին ողջ է։ Եթե մենք այսօր այսքանով նստած բոլորս այսպես հուզախառն գնահատում ենք ձեր որդու կատարած մեծ գործունեությունը եւ ամբողջ ժողովուրդը, հայ ժողովուրդն է լսում ու տեսնում, իմացեք, որ մեր մեջ այսօր այս դալիչում էլ Դավիթն է շատ կան եւ լինելու են։ Եվ քանի կա Դավիթը, եւ քանի նրա օրինակը կվերցնեք դուք եւ դուք սիրելի ուսուցիչներ, քանի Դավթի ոգին փոխանցեք ձեր ժառանգներին, ձեր սերնդին, այս ազգը կա, լինելու է եւ ապրելու է։ Մեր ազգը շատ հզոր է, մենք պետք է սիրենք նրան, սիրենք նրա բոլոր այն զավակներին, ովքեր Դավթի նման են, դեպ Դավթից մի քիչ պակաս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք մոտեցել ենք մեր հաղորդման գագաթնակետին, այն տեսանյութը, եզակի, որ պետք է ցուցադրեմ, Դավիթ Հովսեփյանը մասնակցում է այդ թանգարանի բացման արարողությանը, կազմակերպիչներից մեկն է, եւ այս մի ելույթը բավական է, որ դուք, սիրելի հյուրեր, եւ դուք, սիրելի հեռուստադիտողներ, համոզվեք, թե ով է Դավիթ Հովսեփյանը։ Խնդրեմ տեսանյութը։
խոսքի հետնորինությունը եւ դիահատագերտությունը մեծ ցանկություն ունի դպրոցը Ադրանիկի անվան քոչելու։ Բայց միայն այս դպրոցն է, որ ցանկություն ուներ, ոչ հարգալ։ Ես դրան հասնելու համար նրանք փորձեցին ստեղծել թանգարան, որքան դժվարությամբ։ Թանգարան Մայել Անդրանիկին, թանգարան, որի նյութերը հավաքող աշակերտի մեջ հառնում է հայկական ոգին, ռազմական ոգին, որ թանգարանի նեղլիկ պատուհանից նայելով իր թշնամուն պիտի իր հայի աչքերով ասի, որ այո, պիտի ստեղծվեն, եւ Նժդեհի, եւ Մախկուտի, եւ մյուս բոլոր ֆիդայիների թանգարանները։ Իսկ դու, ով ասկյաշ, թեկուս քո հայակեր երկրի դպրոցներից մեկում, ինչ որ Ղաչաղի զորավար դարձնես ու թանգարան բացես, մեկ է, մնում ես ասկյաշ, ու իմացիր ասկյաշ, դարձյալ կանչում է այս 151 դպրոցի աշակերտը, որ մենք թագավոր չունենք, բայց ունենք սեփական գիր, եւ իմացած եղիր, որ Սուրբ Մաշտոցի գիրը Անդրանիկի սուրն է մեր թագավորը, եւ մենք քո արնոտ ձեռքը մերժում ենք եւ մեր արդարախոս ու արդարամիտ թագավորի ձեռքը համբուրում ու դնում ենք մեր գլխին։ Ուրեմն եկեք դարձյալ շնորհակալություն հայտնենք այս ամենի նախաձեռնողին, ընկեր Մկրտչյանին, նրա ողջ մտահաղորդումներին կենդանություն տվող դպրոցի տնօրեն ընկեր Խաչատրյանին, ինչպես նաև մյուս ուսուցիչներին և աշակերտությանը։ Երեք մեր տունը Թատերական հրապարակն էր, երեք հայության միակ հանգրվանը Ծիտեռնակաբերդն էր, այսօր Սերո Խանձազյանը կտրելով մի ժապավեն ավելացնում է մեր հանգրվաններից մեկը, համար 191 դպրոց, բաղը Զորավար Անդրանիկի անվան համար 191 դպրոց։ Ու այդ հանգրվանից, այս տնից դարձյալ մի մրմունջ է լսվում դեպի մեր տուն, դեպի մեծ տուն էրթալու մի մրմունջ, արտասանած մեր բանաստեղծուհու շուրթերով, թե աշխարհում արդարություն գավերուստ ու թե հաշտ են Աստված երկիր ու երկինք, պիտի փլվի ամեն պատնեշ, ամեն սուտ, պիտի երթանք, մեր երկիր։ Ահա տեսնում եք ինչպիսի ճակատագրական ելույթ, ինքը բոցավար ելույթ է ունենում, գնահատեք ինքներդ, ով էր նա, և դպրոցը անվանակոչում է իր անունով, արժանի անվանակոչություն է։ Այսօր ներկա են Դավիթ Հովսեփյանի անվան թիվ 191 դպրոցի ուսուցիչները և աշակերտները, որոնց ես ողջունում եմ։ Ներկա են նաև Հովհաննես Սիրազի անվան թիվ 169 դպրոցի ուսուցիչները և աշակերտները, ողջունում եմ։ Եվ այսօր այդ թանգարանը շարունակում է ապրել, շնչել այդ դպրոցում։ Եվ ես կարծում եմ հիմա շատ աշակերտներ, որ մեզ հիմա լսում են, մի օր կորոշեն այցելել այդ թանգարանը։ Դիտենք մի տեսանյութ այդ թանգարանի մասին։ Խնդրեմ տեսանյութը։
հիրազիս մեջ վարդեր տեսա, ու գնեցի ալ վարդեր, կարծես նրան սրտի վրա դարավոր վիշտ էր նստել։ Դյութիչ վարդերն առակրծքիս, սև ու կարմիր ներկված, ախ, կարմիրը հույսն էր ազգիս, սևը վիշտն էր եղրնված։ Թե որ մեռնիմ, ախ, խնդրում եմ, որ շիրիմս արագածին դուք հանձնեք, գուցե մի օր մասիսը գա արագածի հետ պարվի, սիրտս այդ ժամ կան մահանա, թե որ ինձ էլ հոն թաղեք։ Ուզում եմ անդրադառնալ նրա բանաստեղծական տարերքին, դե պատանի է, չէր կարող քննարերգություն չստեղծել, չէր կարող չգրել նաև սիրային բանաստեղծություններ։ Խնդրեմ, տեսանություն։ Օ, մայր բնություն, թե ստեղծել ես ինձ, թե սուրբ ձեռքերով սիրտս ես քանդակել, որում և սիրո անյութ, անարատ զգացմունքների կրակն ես վառել, որի շաղախը դու շաղախելիս գետ մեկ կաթիլ թույն էլ չես խառնել, որին հարազատ միայն սիրաբուխ արցունքի շիթերն են դեռ մնացել։ Պաղատում եմ քեզ, ախ, մայր բնություն, մայր ես, թեև այդ դեռ չի երևում, թե սիրտ ես տվել մեկին սիրելու, աղաչում եմ քեզ, այն ինձ հասցրու։ Աշխարից խրոված տխուր միշտ վար է նայում մի ծաղիկ, մտովին հետն եմ ես նրա, բայց նա խոնար է ու լրիկ։ Անցնում է քարավան նորերիս, բոլորը լքեցին, գնացին, մոռացան ճամփեքը բոլոր, էլ լսող չկա երկսին։ Հայացքս վշտահոս ու մենակ ընկած այս ցուրտ ճամփեքին, դողում է սիրտս թևաթափ, մտքում գլխահակ մի ծաղիկ։ Գաս ու անցնես դու իմ կողքով, ես ոչ մի ձայն չհանեմ, հեռվից այրվեմ ես քո բույրով, և ոչ մի ձայն չհանեմ, դու ափիցս հեռու մնաս, այլոց գրկում քեզ տեսնեմ, իմ սեր, սիրեմ լուր սիրով, վշտից մի ձայն չհանեմ։ Սիրելի բարեկամներ, ես հիմա համոզված եմ, որ մեր լսարանում շատ-շատեր եք ուզենան չոր խոսք ասել, բայց այն ամենայնիվ մի քանի խոսք ուզենայի հնչեր այսօրվա մեր լսարանից, և ինչու ոչ, նաև աշակերտներից որևէ մեկը, եթե որևէ բան ասեր, մենք շատ երջանիկ կլինեինք։ Ով է ցանկանում որևէ բան ասել, խնդրեմ։ Ես ուզում եմ մի խոսք ասել։ Մենք Հայրիկ Մուրադյանի սաներն ենք, Վան և Զարթոնք համույթի ներկայացուցիչները նստած են այստեղ, և Դավիթը, որ մեր հետ երգում ու պարում էր, մենք նստած այստեղ ես նայում եմ, արդեն մեծեր ենք, լուր արտասվելով պատմել մի քանի րոպեում Դավիթի մասին, դա բացառվում է, լսեցինք շատ-շատ բաներ, ոգևորվեցինք, շատ տեղերում արտասվեցինք։ Մեկ դրվակ նույնպես, նա երգել և պարել է Հայրիկ Մուրադյանի ազգագրական երգերի և պարել է խմբում։ Այո, և 35 տարին է այսօր։ Եվ դուք ես ուղղակի
ուզում եմ շնորհակալություն հայտնել Տիկի Ստելային, որ այդպիսի երեխա է պատանի է լույս աշխարհ բերել, որ օրինակ կլինի մեր ամբողջ հայ պատանիներին եւ երիտասարդներին, եւ կցանկանամ, որ այս թողարկումից հետո բոլոր պատանիները, հայ պատանիները ինձ մեջ ունենան Դավիթի հոգին եւ գնան Դավիթի նման առաջ, եւ եթե այդպես անեն, մեր հայ ժողովուրդը բավական զարգացում կապրի, քանի որ Դավիթը հայ ժողովրդին բավական առաջ մղեց, եւ կցանկանամ, որ բոլորն էլ մտածեն Դավիթի մտածելակերպով։ Շնորհակալություն ձեզ։ Որ դպրոցից եք? 169։ Համար 169, Հովհաննես Շիրազի համար, խնդրեմ։ Մենք բոլորս հպարտենք, որ ունենք այսպիսի ազգի զավակ, որ Դավիթը հայ էր, Դավիթը այսպիսի մեծ հայրենասեր էր։ Մենք հպարտենք Դավիթով։ Ապրես Դավիթը։ Դավիթի ամբողջ կյանքը, գործնեությունը մեզ բոլորիս համար օրինակ է։ Ես նույնպես հպարտ եմ, որ Դավիթի տոհմից եմ։ Ես հպարտ եմ, որ Դավիթն էլ է հայ, ես էլ եմ հայ։ Տեսակ ավելի միջից հայրենասիրությունը կրկնապատկվեց, երապատկվեց, ու կցանկանայի, որ Հայաստանի արգանդը, մայր Հայաստանի արգանդը Դավիթներ շատ ծներ, որովհետև հայ ժողովրդին, հայ ազգին Դավիթներ շատ են պետք։ Ես պատկերացնում եմ, եթե Դավիթը 18 տարիների ընթացքում կարողացավ այդպիսի թե քաղաքական, թե հասարակական, գրական, մշակութային այդպիսի գործունեություն ծավալեր, եթե նա մի քանի տարի ավել ապրեր, ինչեր կաներ Դավիթը։ Ցանկանայի, որ նրա նման քաջորդիները, հայորդիները շատ լինեն եւ երկար կյանք ունենան։ Շնորհակալություն, ապրես Դավիթը, ապրես։ Գիտեք, այս ելույթից հետո, ընդհանրապես իրենց պահվածքից հետո այս ամբողջ նկարման ընթացքում հաղորդման, իմ հույսը ավելի մեծացավ, որ մենք ապագա ունենք։ Լուսավոր ապագա ունենք։ Անկասկած։ Այս տաղավարում նստած է նաև Դավիթ Հոսեփյանի հայրը, ընդունում ենք ողջունենք։ Դավիթ Հոսեփյանի եղբայրն է նստած։ Եվ վերջապես այն փոքրիկ բալիկը ձեր թորնիկն է, կարծում եմ ինչ-որ բան նա կարող է արտասանել հենց Դավիթի բանաստեղծություններից։ Բալիկ ջան, արի այստեղ եւ Բալիկ, բալիկ։ Արմիաստանը դիարտասան արտասան այո մատիես մեզան ամեն անգամ երբ մայրիկիս կալաններ եմ նվիրում չեմ հասկանում թե ինչու միշտ բարձերին եմ նայում այն մասնալասը Աշխար եկա ու խոսեցի լոկմի ձայնով հայերեն, մորս գրկում ես լաց եղա, լոկմի ձայնով հայերեն, թե կուս ճնշեն ու հալացեն, ոչ խոսեմ սուպ լեզվով, վերջին շնչում թե կուս լինեմ, պիտի խոսեմ հայերեն։ Եվս մի տեսանյութ եմ ուզում ցուցադրել, Սասուն Պասկևիչյանը, Մեսելի երգահանը, Հովհաննես Շիրազի բանաստեղծությունից մեկի տեքստով մի երգ է գրել եւ ես կարծում եմ այդ երգից մի հատված կհնչեցնենք այսօր եւ այն շատ համահունչ է այսօրվա հաղորդման ոգուն։ Խնդրեմ տեսանյութը։ Դե աշխարհում արդարություն գավերուստ ու դե հաշտ է Աստված երկիր ու երկինք պիտի փլվի ամեն պատնեշ, ամեն սուտ Պիտի երթանք, պիտի երթանք, մեր երկիր, պիտի երթանք, պիտի երթանք, մեր երկիր։ Հայաստանիս յոթ կողմերում իմ մախիրը շախտավեք, որ չմեռեմ ես էլ երբեք, Հայաստան այս կողմերեք, Հայաստանիս յոթ կողմերում
Ես իմ մայրական ջեր շնորհակալություն եմ հայտնում կենտրոն հերոստային կերության նիպաց հաղորդաշարի տնորեն Ռունզավին Հարությունյանին և իր ստեղծագործական խմբին, որոնք նախ ինձ ընդունեցին և հրաշալի հաղորդաշար կազմակերպեցին, որ այսօր մենք տեսնում ենք, հականատես ենք։ Երախտապարտ եմ ձեզ բոլորին։ Շնորհակալ եմ նաև այն անձանց, ովքեր իրենց սրտի խոսքն են ասել Դավիթիս նվիրված, որտեղ արտահայտում են Դավթի աշխատասիրությունը, գաղափարախոսությունը, նրա կազմակերպչական ձիղը, երևում է նրա գործնեությունը, նաև հայրենասիրությունն ու հայապաշտությունը։ Շնորհակալ եմ բոլորիդ։ Շնորհակալ եմ նաև Վրդուս անունը կրող դպրոցի թիվ 191 դպրոցի տնորինությանը, աշակերտությանը, որոնք այսօր իմ կողքին են, այսօր ինձ հետ եմ։ Երբ ես մտնում եմ Վրդուս անունը կրող դպրոցը, ես կարծում եմ, թե դա Դավիթիս հայրական օջախն է։ Իսկ երբ ես մտնում եմ թանգարանը, այնտեղ ես տեսնում եմ և զգում եմ, որ սա Դավթիս աշխատասենյակն է։ Շնորհակալ եմ նաև Վրդուս Պաշտելի Հովհաննես Շիրազի անունը կրող դպրոցի տնորինությանը, աշակերտությանը և նրանց, որ շատ գեղեցիկ խոսքերով նկարագրեցին քանաքեր Ավան դպրոցի տնորինությանը և ուսուցիչներին, աշակերտությանը։ Երախտապարտ եմ ձեզ բոլորին։ Շատ եմ շնորհակալ, շատ ու զգացված, շատ։ Բարեկամներ, եկավ պահը, որ ես պետք է կրկնեմ այսօրվա հաղորդման ասույթը։ Այսքան վշտեր ինչպես տանեմ փոքրիկ մեջքիս շալակած, մեկը չկա բեռն իմ կիսի հույսի լեզվով ինձ ուղված, բայց ոչ, ինչ կյանք առանց ցավի, թող ցավ իջնի կրծքիս հար, միայն երբեք շիրիմ չիչնեմ, երազներով անկատար։
Ձերի բարեկամներ, ասույթին ուզում եմ հավելել հետևյալը. Ողջերի մեջ փնտրեք նրան.